Բարի երեկո, ազատության եթերում ժամը 18-ի լրատվական կենտրոնի թողարկումն է։ Նախ իրավիճակը Սյունիքում պաշտպանության նախարարությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը հերքում են որոշ շրջանակների առավոտից տարածած լուրերը, թե Հայաստանի հարավային մարզում մարտեր են կան վիրավորներ։ Միաժամանակ սակայն պաշտոնական աղբյուրները հաստատում են միջադեպ գրանցվել է, Ադրբեջանի զինուժը փորձել է սահմանին որոշակի աշխատանքներ իրականացնել, հայկական կողմը կասեցրել է դրանք։ Վերջին պատերազմից հետո Սյունիքի մի շարք բնակավայրեր դարձել են Ադրբեջանի հետ սահմանակից, սահմանը նաև ճանապարհն է կիսում։ Սյունիքի մարզում Սև լճի տարածքից ադրբեջանցիներն անցել են Հայաստանի պետական սահմանը, խորացել 3 կիլոմետր դեպի Վերիշեն բնակավայր։ Կեսօրից ահազանգում են Գորիսի համայնքապետարանի ներկայացուցիչները։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, ադրբեջանական զինուժը փորձել է որոշակի աշխատանք իրականացնել Սյունիքի սահմանին։ Փոխքաղաքապետ Իրինա Յոլյանի խոսքով տեղանքում նաև զորք է կուտակված։ Այսօր առավոտյան 3 կիլոմետր ճշնամին պետական սահմանից անցել է եւ հասել մինչեւ Վերիշեն բնակավայր։ Եթե GPS-ով Սև լճի հատվածին ասինա խոսքը 30%-ը իրենց վերահսկողության տակ էր, 70%-ը մեր վերահսկողության, հիմա իրենք անցել են անգամ Սև լճը եւ եւս 3 կիլոմետր մոտեցել դեպի Վերիշեն բնակավայրին ու բավականին մեծ թվով իրենց հետ բերել են զորք։ Համացանցային տարբեր աղբյուրներ տեղեկություններ էին տարածում, թե Իշխանասարի ուղղությամբ մարտեր են։ Սև լիճը Սյունիքի ու Արցախի սահմանագլխին Իշխանասարի լանջին է։ Պաշտպանության նախարարությունը հերքեց, թե այդ ուղղությամբ մարտեր կան, եւ հաստատեց, որ ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Ըստ պաշտպանական գերատեսչության տարածած հաղորդագրության, հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանցի զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները, այժմ ընթանում են բանակցություններ։ Հիմա պերեգավոր է գնում, ես չեմ կարող ասեմ, դե կապ չկա, ես ուզում եմ տահամաբեր, կապ չկա, գնամ դեռ ռեալ իմանամ։ Սյունիքի մարզպետ Մելիքսեթ Պողոսյանը ադրբեջանցիների Սև լճի տարածք խորանալու վերաբերյալ տեղեկություններ չուներ, ենթադրում է, որ ադրբեջանցիները ձնհալից հետո կարողացել են հասնել այդ բարձրադիր գոտի ու փորձում են ամրանալ։ Նա լավատես է, եթե Հայաստանի պետական սահմանը խախտել են, հետ կգնան։ Ձունու են հալվելա, ճանապարհները բացվելա, էլի։ Հիմա իրաց բաստեր ունեն, բերմեն իրանց պոստերը դնեն։ Հիմա մենք բացmek թույլ չենք տալ մեր պետական սահմանը մետր ասեն։ Սահմանային բանա դա։ Վերիշենի համայնքապետ Արարատ Օրդյանի տեղեկացմամբ ադրբեջանցիներն այժմ գյուղի սահմանին են բնակավայրից 6 կիլոմետրի վրա զորքով։ Մերոնք էլ են բերել, նաեւ չի որ մերոնք չեն բերել։ Որևէ բախում չի եղել, շեշտեց համայնքապետը։ Չէ, այդպես վիճաբանություն բանա սպան էտա։ Ասած սպասում են բանակցությունների ավարտին, ադրբեջանցիները հետ քաշվեն ու տեղակայվեն սահմանային վերջին ճշտումներից հետո իրենց անցած տարածքներում, բավարարվեն Սև լճի 30%-ով։ Արտգործնախարար Արա Այվազյանը ռուսաստանցի պաշտոնակից Սերգեյ Լավրովի հետ հեռախոսազրույցում տեղեկացրել է, մեջբերում եմ Հայաստանի պետական սահմանին տեղի ունեցած վերջին միջադեպի մասին եւ նշել Ադրբեջանի կողմից նման սադրանքների հրահրման անթույլատրելիությունը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության երկուստեք կարևորվել է տարածաշրջանային անվտանգության եւ կայունության շուրջ ձեռքբերված պայմանավորվածությունների լիարժեք կատարումը եւ իրադրության սրումը կանխարգելող քայլերի համադրումը։ Մոսկվան հեռախոսազրույցի մասին դեռ չի հաղորդել։ Սյունիքում վերջին զարգացումներին խորհրդարանում անդրադարձել է պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Մեծ բարձունքա, բարձունքա այդտեղ։ Այդ բարձունքը ըստ էության իրենք ընդ որում չպահպանվող բարձունքեր, այսպես բարձունքներ դիրքային, բավա ամենտեղ կա։ Հիմա չասեմ դիրքեր կա, որ մենք են գուցե դեր սահմանային այս խնդիրները հստակեցված չեն, դա տևական process է լինելու։ Մինչև որ վերջնականապես պետական սահմանի հետ կապված բոլոր հարցերը ինչ որ պայմանագրով կլուծվեն, բայց հիմա գնում են այդ հստակեցումները, այդ ճշտումները, բայց այդ ճշտումների մեջ մենք այսպիսի գործողություններով կարող ենք հասնել նրան, որ հրադադարի ռեժիմի հետ կապված խնդիր առաջացնենք։ Ընդ որում դա արվում է այսպես մոնո բանի, հա, ասենց անթակույց մեր երկրի շահերի դեմ տարածվող ուրեմն հաղորդագրություններով։ Այսինքն առաջ են եկել, պիտի ձեն չանենք, պարոն Քոչարյան, այսինքն մենք ոչ մի գործողություն պիտի չանենք։ Անում ենք, հենց հիմա անում ենք։ Հենց հիմա հարց տվեցիք, չէ՞, հենց հիմա անում ենք։ Ինչ եք անում։ Նախ բանակցում եմ,
Հենց հիմա այնտեղ է գտնվում հրադադարի ռեժիմի մեջ ներգրաված ռուսական կողմի ներկայացուցիչը։ Հենց հիմա մեր համարապա զորքերի հրամանատարը բանակցությունների փուլում ենք, եւ ես համոզված եմ, որ դա ավարտվելու է հանգուցալուծմամբ։ Պարոն Քոչարյան, դուք որևէ կապ կստում եք Սերգեյ Լավրովի Երևան պակտում կատարածացի եւ այդ պրովոկացիայի միջեւ։ Ես ես ասեմ, ամեն ինչի մեջ էլ մենք պարտավոր ենք տրամաբանություն գտնենք։ Նույնիսկ այնտեղ, որտեղ տրամաբանություն չկա։ Ճիշտ հասկացեք ինձ։ Որտեղ կան գործողություններ, որոնք կարող է եւ նախորոք մշակված լինեն, նախորոք պլանավորված ինչ որ նպատակին հասնելու համար։ Այստեղ Ռուսաստանն էլ մտածելու բան ունի, այստեղ միայն Հայաստանի խնդիրը չէ, վերջին հաշվով հրադադարի, հա, հետ կապված Ռուսաստանը ցանակշիռ պարտավորություն ա վերցրել իր վրա։ Եվ դրա համար եմ ես վստահ ասում, որ այս խնդիրը հեռանկար չունի բախման։ Եթե մենք արեստական չսերքեն չներքաշվենք բախման տրամաբանության մեջ, չի կարելի դա թույլ տալ ոչ մեկին։ Զանգեզուրը մաքսիմալ պետք է պահել պաշտպանված եւ ստերիլ վիճակում։ Եվ այդտեղ Ռուսաստանի մասնակցությունը շատ ծանրակշիռ է, եւ որպես հապկանդամ, եւ որպես մեր սահմանային, ուրեմն, խնդիրների մեջ ներգրաված։ Երևանը ժամանել Վրաստանի վարչապետը Նիկոլ Փաշինյանի հետ բանակցություններից հետո երկու երկրների ղեկավարները հանդես եկան հայտարարությամբ։ Իրակլի Ղարիբաշվիլին վարչապետի պաշտոնը ստանձնել է մոտ 3 ամիս առաջ Արցախյան պատերազմից հետո, սա Վրաստանի ղեկավարի առաջինայցն է Երևան, ավելի վաղ էլ օրեր առաջ Ղարիբաշվիլին Բաքվում էր։ Վրաստանը սահմանակից է թե Հայաստանին, թե Ադրբեջանին։ Սարգո պարոն Ղարիբաշվիլի, սիրելի Իրակլի, պատվիրակության հարգելի անդամներ, ուրախ եմ ձեզ ողջունել և հյուրընկալել Հայաստանի Հանրապետությունում։ Ինձ համար մշտապես մեծ պատիվ և հաճույք է հանդիպել Վրաստանի կառավարության ղեկավարի հետ և բարեկամական մթնոլորտում քննարկել մեր երկու երկրների միջև համագործակցության օրակարգը։ Վրաստանի հետ առանձնահատուկ բարիդրացական հարաբերությունների զարգացումը առանցքային տեղ է զբաղեցնում Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ։ Մեր երկու ժողովուրդները միահյուսված են բազմաթիվ թելերով։ Մեր դարավոր բարեկամությունը, ինչպես նաև ժողովրդավարության և օրենքի գերակայության ընդհանուր արժեքները կազմում են այն ամուր հենքը, որի վրա հարսված է մեր երկու պետությունների գործընկերությունը։ Վրաստանի հայ համայնքը, որը բազմադարյա պատմություն ունի, հանդիսանում է այն կամուրջը, որը էլ ավելի ամուր է կապում մեր երկու երկրները։ Մենք ունենք դինամիկ զարգացող համագործակցության լայն օրակարգ, այն ընդգրկում է բազմաթիվ ոլորտներ։ Այսօր պարոն Ղարիբաշվիլիի հետ մենք հնարավորություն ունեցանք շարունակել Վրաստանի կառավարության հետ հաստատված կառուցողական երկխոսությունը։ Մենք անդրադարձանք տրանսպորտի, էներգետիկայի և տնտեսության այլ կարևոր ոլորտներում համագործակցության ընթացիկ վիճակին և զարգացման հեռանկարներին։ Որոշեցինք մեր հարաբերություններում այսուհետ էլ ավելի մեծ շեշտադրում կատարել առևտրի և տնտեսական կապերի զարգացման վրա։ Մեր կողմից մասնավորապես նշվեց տարածաշրջանային տրանսպորտային հաղորդողների առավել արդյունավետ օգտագործման և տարածման ներուժի զարգացման կարևորությունը, ընդգծվեց երկու երկրների միջև բարձր տեխնոլոգիաների ոլորտում համագործակցության ներուժն ու դրա օգտագործման անհրաժեշտությունը, ինչպես միշտ քննարկվեցին նաև կրթության, գիտության և մշակույթի ոլորտում համագործակցության հարցեր։ Մտքեր փոխանակեցինք մեր երկրներում համավարակի դեմ պայքարի ուղղությամբ ձեռնարկված քայլերի վերաբերյալ։ Իմ վրացի գործընկերոջ հետ անդրադարձանք նաև տարածաշրջանային անվտանգության հարցերին։ Մեզ համար աներկբա է, որ հայ-վրացական գործընկերությունը մեր տարածաշրջանում կայունության ապահովման կարևորագույն հիերարխիկներից է։ Անդրադառնալով տարածաշրջանային հիմնախնդիրներին, ես համոզմունք հայտնեցի, որ Ղարաբաղյան հակամարտությունը պետք է իր վերջնական կարգավորումը ստանա ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո գործընթացի շրջանակներում և նրանց առաջարկած սկզբունքների հիման վրա։
Ես նաև վստահություն հայտնեցի, որ յուրաքանչյուր հակամարտություն ունի իր առանձնահատկությունը։ Այս առումով կարևորեցի միմյանց համազգային հարցերի շուրջ հավասարակշիռ և կառուցողական դիրքորոշման պահպանումը։ Մեզ համար Ուկրաինան շատ կարևոր է, բայց պատերազմից հետո այս պատերազմի վերջի Ղարաբաղյան ծանր Հայաստանի համար ելքից հետո նաև Ռուսաստանի համար Հայաստանը դարձավ շատ կարևոր, քանի որ երեք ոչ դեմոկրատական համակարգեր, դիկտատուրաներ, առաջերդին Ադրբեջանում և Թուրքիայում, մասամբ Ռուսաստանում, պաստորեն ծանր վիճակի մեջ դրեցին, այդպես կորեկտ ձևակերպեմ Հայաստանը, ու դա ավտոմատ նշանակում է, որ Վրաստանն էլ ավելի ծանր վիճակում է գտնվում դրա պատճառով։ Ես կարծում եմ գլխավորը, ինչ պետք է մենք դուրս բերենք այս պատերազմից հետո Վրաստանի նկատմամբ, այն է, որ Վրաստանը գտնվելով ծանրագույն վիճակում ճնշման տակ նաև Թուրքիայից, Ադրբեջանից, այլ խաղացողներից, ովքեր իօկուտ Ադրբեջանի աշխատում են, այնուամենայնիվ փորձեց համեմատ նեյտրալ դիրքեր գրավել։ Աղմկարույց բացահայտում է հրապարակել ազգային անվտանգության ծառայությունը, նախկին բարձրաստիճան զինվորականը Ադրբեջանին է փոխանցել ռազմական գաղտնիքներ, զինուժի տարածքների վերաբերյալ տվյալներ ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցների հետ պարբերաբար հանդիպելով Վրաստանում։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, ավարտվել է զինված ուժերում նախկինում մի շարք բարձրաստիճան պաշտոններ զբաղեցրած զինվորականի կողմից պետական դավաճանություն կատարելու դեպքի արդիվ քննվող քրեական գործի նախաքննությունը։ Գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազություն այն հաստատելու և դատարան ուղարկելու։ Ազգային անվտանգության ծառայությունը չի հայտնում զինվորականի անունը, ազատությանը չի հաջողվել պարզել, թե ով է նա։ Իրավապահների պնդմամբ բարձրաստիճան զինվորականը տարիներ առաջ գտնվելով Վրաստանի տարածքում հայտնվել է այդ երկրում գործունեություն ծավալած ադրբեջանական հետախուզական ծառայությունների տեսադաշտում և ստացել է կոնկրետ առաջադրանքներ։ Նա հավաքել է Հայաստանի և Արցախի զորամասերի, դրանց տեղակայման վայրերի, նշանակության, ստորաբաժանումների կազմի, սպառազինության և ռազմական տեխնիկայի քանակների ու տեսակների վերաբերյալ տեղեկություններ, հետաքրքրվել է Արցախի պաշտպանության բանակի տարբեր ստորաբաժանումների կողմից իրականացվող կոնկրետ գործողությունների և հրետանու ընդհանուր գործունեության մասին, հավաքել տվյալներ, որից հետո պարբերաբար Հայաստանից մեկնել է Վրաստան և ինչպես Ադրբեջանի դեսպանատան տարածքում, այնպես էլ դրանից դուրս հանդիպումներ և հեռախոսազրույցներ է ունեցել ադրբեջանական հետախուզական ծառայությունների աշխատակիցների կամ նրանց ներկայացուցիչների հետ և նրանց մաս-մաս հանձնել կամ հայտնել է իր կողմից հավաքագրված պետական կամ ծառայողական գաղտնիք պարունակող տեղեկությունները։ ԱԱՑ-ն հայտնում է, որ բարձրաստիճան զինվորականը կալանավորված է։ Օրեր առաջ էլ Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը խոսեց դավաճանության վերաբերյալ մեկ այլ քրեական գործի մասին, որի նախաքննությունն արդեն ավարտվել ու ուղարկվել է դատարան։ Քրեական գործից մանրամասներ անուններ չհայտնեց, ասաց միայն գործով անցնում են նախկին զինծառայող, բայց ոչ բարձրաստիճան։ Դատական նիստին, որքանով որ դա դրմբաց կլինի, կարող եք հետևել տեղեկություններ ունենալ։ Այն հատված, այն մասերը դրան վերաբերող այն գործերը, որոնք նախաքննության փուլում են, այս պահին ճիշտ չի լինի հավանականը իրականացնել։ Պատերազմի ելքի վրա դա կարող եք ասել այդ ծրված դուրս եկած ինֆորմացիաները։ Վաղ է, որպեսզի ես ամեն կոնկրետ դեպքը կարողանամ գնահատել պատերազմի վերջնական արդյունքի վրա ազդեցությամբ։ Հրապարակել ենք արդեն շուրջ 1650 քրեական գործեր են քննվում։ Յուրաքանչյուր քրեական գործի կամ դրանց ամբողջական հիմնական հատվածի քննության արդյունքներով, երբ որ մենք կունենանք իրավական գնահատականներ, մենք արդեն այդ հանձնարարությունը ստանձնել ենք, մենք անդրադառնալու ենք նաև դրանց ազդեցությանը պատերազմի ելքի։ Միջազգային լրահոսը գլխավորում է մերձավոր արևելքում ստեղծված իրավիճակը, երկու օր է ծայրահեղ լարվել է իսրայելա-պաղեստինյան կոնֆլիկտը, տարիների դադարից հետո Թել Ավիվն ու Համաս խմբավորումը ուժգին հրդրակոծությունների են անցել, երկու կողմում էլ կան զոհեր։ Անցած գիշերը իսրայելի օդուժը շարունակել է հարվածները պաղեստինյան գազայի հատվածին, իսկ Համաս խմբավորումը հարյուրավոր հրթիռներ է արձակել իսրայելի քաղաքների, այդ թվում Թել Ավիվի ուղությամբ։ Հրթիռների մի մասը ճեղքելով իսրայելի հակաօդային պաշտպանության երկաթե գմբեթը որոշ ավերածություններ են պատճառել։ Իսրայելը հաղորդում է 7 զոհի և տասնյակ վիրավորների մասին։
Գազայի առողջապահական համակարգի պաշտոնյաները հայտնում են, որ Իսրայելի հարվածներից 35 մարդ է սպանվել, այդ թվում 10 երեխա, ավելի քան 200 մարդ վիրավորվել է։ Իսրայելի զինվորական ղեկավարությունն էլ հաղորդում է, որ 140 թիրախի են հարվածել, որոնց արդյունքում Համաս շարժման 2 տասնյակ զինյալ է սպանվել։ Բռնությունների այս ալիքը ամենաուժեղն է 2014-ից ի վեր, երբ Իսրայելի և Համասի միջև զինված բախումներ էին տեղի ունեցել։ Միջազգային հանրությունը մտահոգված է, որ իրավիճակը կարող է դուրս գալ վերահսկողությունից։ Կատաղի բախումներ են սկսվել հրեա և արաբ խառը բնակչություն ունեցող մի շարք քաղաքներում։ Լոտ քաղաքում ընդհարումների հետևանքով առնվազն 2 մարդ է զոհվել։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն Լոդում արտակարգ դրություն է հայտարարել։ Իսրայելական մամուլը հաղորդում է, որ քաղաքի արաբ բնակչի զոհվելուց հետո հրկիզվել է սինագոգը։ ՄԱԿ-ը, Քաթարը, Եգիպտոսը փորձում են միջնորդել հրադադար հաստատելու համար։ Միացյալ Նահանգները կողմերին կոչ է արել դադարեցնել բռնությունները, դատապարտելով Իսրայելի դեմ հրթիռակոծությունները։ Վաշինգտոնը հայտարարել է, որ Իսրայելը ինքնապաշտպանվելու օրինական իրավունք ունի։ Անկարան անընդունելի է համարել Վաշինգտոնի այդ դիրքորոշումը։ Ֆրանսիան Իսրայելին կոչ է արել համաչափ ուշքիր արել։ Հակամարտությունը բարդացրել է նաև Իսրայելի հարաբերությունները արաբական ծոցի երկրների հետ, որոնցից մի քանիսը անցած տարվա ընթացքում նորմալացրել էին հարաբերությունները Թել Ավիվի հետ։ Իսրայելական զորքը, այդ թվում տանկեր, զրահամեքենաներ, այսօր մոտեցել են Գազայի հատվածի սահմանին։ Ժամի միջազգային մի քանի այլ լուրեր տեսաշարով։ Ուրանի հարստացման մակարդակը Իրանում գտնվող Նաթանզի միջուկային կենտրոնում հասել է 63%-ի, պնդում են ՄԱԿ-ի կազմում գործող ատոմային էներգիայի միջազգային գործակալության ՄԱԳԱՏԵ-ի մասնագետները։ Reuters գործակալության տրամադրության տակ է հայտնվել գործակալության հեղինակած վերջին զեկույցը, որի համաձայն նախորդ ամիս Նաթանզում տեղի ունեցած պայթյունը չի ազդել իրանցի մասնագետների կողմից ուրանի հարստացման ծավալների վրա։ Ավելի վաղ պաշտոնական Թեհրանը հայտարարել էր, որ Նաթանզում տեղի ունեցած սաբոտաժի գործողությանի պատասխան իրանցի մասնագետները ուրանի հարստացման ծավալները հասցնելու են առավելագույնը 60%-ի։ Փորձագետները չեն բացառում, որ ուրանի հարստացման ծավալների նման կտրուկաճը կարող է բացասաբար ազդել Թեհրանի միջուկային ծրագրի շուրջ Վիեննայում ընթացող միջնորդավորված իրանա-ամերիկյան բանակցությունների վրա։ 2015-ին կնքված միջուկային համաձայնագրով Իրանը պարտավորվում էր ուրանի հարստացման մակարդակը պահպանել առավելագույնը 3.67%-ի վրա։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն Սաուդյան Արաբիա կատարած այցի ընթացքում իր պաշտոնակից արքայազն Ֆայսալ բին Ֆարհանի հետ քննարկել է Անկարայի և Էր-Ռիադի հարաբերությունների կարգավորման հեռանկարները։ Թուրք-Սաուդյան հարաբերությունները ճգնաժամում էին հայտնվել 2018-ի աշնանը Ստամբուլում Սաուդցի լրագրող Ջամալ Հաշոգի իսպանությունից հետո։ Բացի այդ, Սաուդյան Արաբիայի իշխանությունները քննադատում էին Անկարային Էր-Ռիադի հետ հակամարտության մեջ գտնվող Քաթարին աջակցելու համար։ «Մենք շատ բաց և ազնիվ երկխոսություն ունեցանք, քննարկելով այն քայլերը, որ հնարավոր կլինի ձեռնարկել մեր երկկողմ հարաբերությունների շրջանակներում»։ Անդրադարձանք նաև մի շարք խնդրահարույց թեմաների և դրանց լուծման ուղիներին», հայտարում է Մևլութ Չավուշօղլուն, նշելով, որ իր Սաուդցի պաշտոնակից արքայազն Ֆայսալին առաջարկել է բանակցությունների հաջորդ փուլն անցկացնել Թուրքիայի տարածքում։ Հանդիպենք լրատվական կենտրոնի հիմնական թողարկմանը ժամը 20:00-ին։